Բանակի ամրապնդումը, զարգացումը պետք է լինի մեր պետության թիվ 1 նպատակը։ Ես այսօր եկել եմ այստեղ նաև մյուս կողմից, ի նշան բողոքի այն տենդենցի, այն միտման, որ հայոց պետության գլխին կանգնած այսօրվա պատասխանատուների պարագայում հայոց բանակը գերակայություն չի հանդիսանում, որի ողբերգական դրսևորումներից, վկայություններից մեկն էլ մի քանի օր առաջ տեղի ունեցած ողբերգությունն էր։ Ես եկել եմ ի նշան բողոքի, որ տարբեր ոլորտներում, տարբեր նպատակների համար և առաջին հերթին սեփական իշխանության պահպանության համար արվում է ամեն ինչ, ավելացվում է ոստիկանության թվակազմ, աշխատավարձ, անհրաժեշտ տեխնիկական միջոցներ, բայց անվտանգային սուր ռիսկերի ներքո գտնվող մեր պետության համար չի ձեռնարկվում անհրաժեշտ բոլոր միջոցները։ Առաջին հերթին մեր բոլորի նպատակը պետք է լիներ բալանսի վերականգնումը Ադրբեջանի նկատմամբ։ Ամբողջ ազգը, ամբողջ ժողովուրդը պետք է ապրեր այդ նպատակի համար և այդ տրամաբանության։ Յուրաքանչյուրի գործողությունը աշակերտի, ուսուցչի, բանվորի, ինժիների, բժշկի պետք է ունենար այդ վերջնարդյունքը հանգեր դրան, որ մենք կարողանայինք վերականգնել մեր բալանսը։ Եվ ինձ հետ միասին այսքան հարյուրավոր քաղաքացիների ներկայությունը, ես հույս ունեմ, որ հենց այդ ուղերձն է գրում։ Պաշտոնյան, ասում եք բալանսը չի վերականգնում, բայց իշխանությունը չի դադարում խոսել բանակում իրականացվող բարեփոխումների մասին, անգամ Սուրեն Պապիկյանի հրաժարականին ի պատասխան իշխանությունները խոսում էին այն մասին, որ կարևոր բարեփոխումներ են իրականացվում։ Ինչ բարեփոխումներ? Բարեփոխումները պետք է անուն ունենան, ճիշտ է։ Առաջինը բարեփոխումները պետք է անուն ունենան։ Բարեփոխումների համար պետք է ինչ-որ մի հայեցակարգ լինի, ինչ-որ մի հատ ռազմավարություն լինի, որ մենք կարդանք եւ ասենք, այսինչ բանը փոխվում է այսինչ բանով։ Չգիտեմ, զորքի կառուցվածք է փոխվում, կառավարման ձև է փոխվում։ Եթե բարեփոխումները ասոցացվում են միմիայն մեկ-մեկ ինչ-որ տեղեր կոսմետիկ նորոգումներ կատարելով, ապա դա բարեփոխում չի բնականաբար։ Այստեղ ոչ մի լուրջ բարեփոխում մենք չենք տեսնում։ Մենք ընդհակառակը հետևողականորեն տեսնում ենք կազմակերպում բանակի, որի դրսևորումներից մեկը բանակի բարձրագույն այսպես կազմի, պատասխանատու կազմի շարունակվող փոփոխություններն են։ Այդ շարունակող փոփոխությունները թույլատնում են համակարգը։ Յուրաքանչյուր կայացած համակարգ դուք դրեք անընդհատ փոփոխություններ արեք վերևում, յուրաքանչյուր նոր մարդկա իր կանոններով, իր պատկերացումներով կառավարի և համակարգը կթույլանա, որովհետև այս պետության դեֆակտո ղեկավարի նպատակը անվտանգությունն է թուլության գնով, այսինքն հանձնվելու գնով, ինքը անվտանգությունը պատկերացնում է հանձնվելու գնով, թույլ բանակ ունենալու գնով։ Այսպիսով որևէ բարեփոխում ոչ անվանապես, ոչ էլ արդյունքի տեսանկյունից չկա։ Եթե օրինակ Ադրբեջանի պարագայում որպես բարեփոխում մենք տեսնում ենք, ցավոք սրտի եմ ես ասում, բանակի օրը հունվարի 28-ին ես ցավոք սրտի եմ ասում, եթե մենք տեսնում ենք այնտեղ ասենք հատուկ ջոկատայինների ուսուցում, առաջ Թուրքիայում էր կատարվում, հիմա դա Ադրբեջանում է կատարվում, դա բարեփոխում է հստակ։ Այո, բարեփոխում է։ Երբ որ մենք տեսնում ենք Արցախից օկուպացված տարածքներում 3 օթանավակայան, դա առաջընթաց է, այո, հստակ առաջընթաց է։ Բայց եթե մենք դա անենք, դա կարող է դիտվել ինչպես զորավարժությունները մերժելու ընթացքում, հապկի զորավարժությունները մերժելու ընթացքում պատճառաբանվես, դա կարող է դիտվել որպես սպառնալիք Ադրբեջանին եւ Թուրքիային, հետեւաբար ինչ հատուկ։ Հետեւաբար այս քաղաքականությունը, այս քաղաքականությունը ինչ անուն տաս, երբ որ թշնամին ակնհայտ զինվում է, հզորանում է, սպառնում է եւ ասում է, որ գալու եմ Երևան, մենք ասում ենք, որ ոչ մի ծպտուն չպետք է հանել, ոչ մի քայլ դեպի հզորացումը չպետք է անենք, որովհետև կարող ենք հրահրել պատերազմը։ Սա հասարակությանը վախի մթնոլորտով
դաստիարակել ու ուղված քայլ է եւ մի կարեւոր տեղաշարժել է տեղի ունեցել նրանց խոսույթի մեջ։ Վերջին մի քանի տարվա ընթացքում, վերջին 3 տարվա ընթացքում հիմնական ցախողումների թեմատիկան գլխավոր նախկիններն էին, հիմա հիմնական պրոբլեմների ցախողումների թեմատիկան շեղվում է Արցախի վրա։ Այսինքն, եթե առաջ ասում են նախկիններն են մեղավոր, հիմա արդեն խոսքերի շեշտադրումը գնում է Արցախի վրա, այսինքն Արցախն է մեղավոր, մեր այսօրվա, չգիտեմ, վատ կյանքի, ձախողումների, Արցախն է մեղավոր, Արցախի չլինելը, Արցախի հարցի փակվելը եւ չլինելը կբերի, որպեսզի մենք ռազմական ծախսեր չանենք, մեր հարևանների հետ ունենանք լավ հարաբերություն, այսինքն մենք նորից այդ ձեր ասացի տրամաբանությունը հենց դրա մեջ է, վախ սերմանելով հասարակությանը, պատերազմից վախ սերմանելով հասարակության մեջ, հանրության համար առաջնահերթ չդարձնել արցախյան խնդիրը, որպեսզի արդյունքում հանրությունը ինքը պահանջի, ասի, փակեք այդ խնդիրը եւ վերջ։